Հայաստանում ընտրելու իրավունք ունեցող քաղաքացին, եթե հատկապես եթե նա երկար ժամանակ ապրել է այլ երկրում, Հայաստան գալով, իր գյուղ, իր քաղաք գալով, ինքը տեսնելու է հսկայական փոփոխությունները, որոնք այժմ կան, տեսնելու է, որ իր գյուղը վերջապես ունի դպրոց, իր քաղաքը ունի լավ ճանապարհ, ենթակառուցվածք, իր բակը բարեկարգ է, խաղահրապարակ կա, տեսնելու է, որ իր հայրը, մայրը ավելի բարձր կենսաթոշակ են ստանում, տեսնելու է, որ իր հայրը, մայրը, օրինակ, բժշկական ապահովագրությունից են օգտվում եւ անվճար, օրինակ, մինչեւ անգամ 4 միլիոն դրամանոց վիրահատությունից են օգտվում։ Տեսնելու է եւ միանշանակ է, թե որ ուժին է ձայն տալու, որովհետեւ լավ օրից չէ, որ այդ քաղաքացին թողել է իր հայրենիքը եւ գնացել է արտերկիր, հիմնականում արտագնա աշխատանքի, գնացել է բարեկեցություն փնտրելու համար եւ իր ընտանիքը կերակրելու համար եւ հետ գալով տեսնելու է, որ այո, Հայաստանում կա շուրջ 300 հազար նոր աշխատատեղ, ինչ ինքը արտագաղթել է երկրից։ Ինքը տեսնելու է, որ Հայաստանը ավելի ապահով, ավելի անվտանգ եւ ավելի բարեկեցիկ է։ Եվ հույս ունենք, որ անգամ եթե նման նպատակով կգան մեր հայրենակիցները, կմնան իրենց հայրենիքում։